Բարի լույս սիրելի հեռուստադիտող, այսօր նոյեմբերի 29-ն է, շաբաթ առավոտ, իսկ դա նշանակում է, որ Նուր հեռուստաընկերությամբ մենք հենց ուղիղ միացմամբ սկսում ենք բարի առավոտի մեր հերթական թողարկումը։ Ես ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր մեզ նոր են միացել, մենք ձեզ խոստանում ենք շատ ուրախ եւ մշակութային հարցազրույցներ, սակայն մինչեւ այդ շտապեմ անդրադառնալ նոյեմբերի 29-ին։ Այսօր շատ մասնագիտական եւ շատ հետաքրքիր օր է, որովհետեւ նշվում է Հայաստանում նոյեմբերի 29-ը որպես հեռուստատեսության աշխատողի օր։ 1956 թվականին հենց այս օրը Հայաստանի հեռուստատեսությունը առաջին անգամ դուրս եկավ եթեր։ Ես ջերմորեն շնորհավորում եմ իմ բոլոր գործընկերներին, բոլոր նրանց, ովքեր աշխատում են էկրանից եւ էկրանի մյուս կողմում, հատկապես նրանք, ովքեր բովանդակություն են ստեղծում եւ չեն երևում, օպերատորները, ռեժիսորները, նրանք իսկապես հեռուստատեսությունում ահռելի աշխատանք են կատարում, որպեսզի էկրանից այն կողմ հաճելի եւ հետաքրքիր բովանդակություն հնչի։ Ես շտապ եմ ներկայացնել այսօրվա մեր հյուրին, տաղավարում է ռեժիսոր Ջիվան Ավետիսյանը։ Ողջունում եմ ձեզ, պարոն Ավետիսյան։ Ուրախ եմ, որ եկել եք, բարով եք եկել մեր տաղավար։ Միասին խոսելու ենք հայկական առողջապահական միջազգային ցուցահանդես 2025-ի շրջանակներում 2020-ի հրեշտակները ֆիլմի նախագծի ներկայացման մասին։ Շուտով ներկայացումը կլինի հենց այսօրը ժամը 17:00-ին, եթե չեմ սխալվում։ Նախ ներկայացրեք, թե ինչպես եք, ոնց եք եկել մեր տաղավար, մի քիչ ինձ թվում է շաբաթ օրը խցանումներից այսպես դուրս է, կարծում եմ ավելի հեշտ է հասնել տաղավար, տեղից տեղ տեղափոխվել եւ ինչպես եք սկսել ձեր առավոտը։ Բարի առավոտ, լավ, աշխատանքային, առավոտ 7-ից աշխատում եմ գրասենյակում, թեպետ շաբաթ է, բայց աշխատանքը չի դադարում, որովհետև ինձ թվում է, թե կինոյի աշխարհի մարդիկ չունեն դադար։ Այո, եւ ֆիլմը այնպեսին է, որ ամենախանդոտ կնոջից ավելի խանդոտ է եւ պետք է անընդհատ Ուշադիր լինես, թե չէ։ Այո, լավ առավոտ բոլորիս, աշխատանքային, շնորհակալություն հրավերքի համար։ Սիրով։ Ինչպես եք սիրում սկսել ձեր առավոտները ու արդյոք սուրճն ու թեյը պարտադիր պայման են առավոտի մեկնարկի համար։ Երեխաներին դպրոց եմ ճանապարհում, առավոտ դա իմ առաջի աշխատանքն է։ Հետո հասնում եմ գրասենյակ եւ փորձում եմ հասնել իմ համակարգչին, սուրճի բաժակը ձեռքին։ Սուրճը պարտադիր այս դեպքում։ Գրեթե բոլոր առավոտները նույնն են, միանման են։ Եվ շաբաթ կիրակիներն էլ գրեթե չեն առանձնանում։ Միայն երեխաներին դպրոց ճանապարհում։ 2020-ի հրեշտակները նախագծի ներկայացումը այսօր տեղի կունենա։ Ինչ էմոցիաներ ունեք, երբ գիտեք, որ ժամեր անց արդեն նախագիծը պիտի ներկայացվի եւ ինչ նախագծի ու բովանդակության մասին է խոսքը։ Շնորհակալություն։ Իսկապես ինձ պատիվ է ներկայացնել մեր 2020-ի հրեշտակները ֆիլմի նախագիծը ցուցահանդեսին առողջապահական, որ այսօր կայանա։ 2020-ի հրեշտակները ֆիլմի մասին խոսելուց պետք է ասեմ, որ դա պատերազմի մասնակից բժիշկների պատմություն է։ Պատերազմի օրերին էր, որ ես տեսնելով այն ամենը Արցախում, ինչ արվել է ընդհանրապես բուժ աշխատողների կողմից եւ ինքս իմ մեջ այսպես խղճի թելադրանքով որոշել եմ, որ եթե ողջ մնամ, ապա անպայման մեկ օր իրենց մասին ֆիլմ կանեմ։ Եվ 21 թվականի հունվարից սկսյալ ես տարբեր բուժ աշխատողների հետ հանդիպել եմ, դա Արցախի հանրապետությունից, Հայաստանից, Սփյուռքից, ընդհանրական, ովքեր իրենց մասնակցություն են ունեցել որևիցե կերպ եւ թիվը արդեն գերազանցում է 80-ը, գուցե արդեն 100 ենք ասել եւ նրանց վկայությունների, պատմած պատմությունների դրվագներն են, որ բերվել են սցենար եւ տարիներ մենք աշխատում ենք սցենարի զարգացման վրա։ Փաստացի որևիցե բժշկի մասին չէ, որևիցե բուժ հիմնարկի մասին չէ, որևիցե մեկի պատվերի չէ։ Ընդհանրական բոլոր կերպարները ընդհանրական են։ Իհարկե, առաջ ասված ֆիլմը դիտելուց հետո յուրաքանչյուր բուժաշխատող կասի այս դրվագը ես պատմեցի Ջիվանին, այս մյուսը բերված է ֆիլմ։ Եվ մեր խնդիրն է խոսել հայ բժշկի մասին, բուժաշխատողի մասին, որովհետև իմ խորին համոզմամբ այն
զորաշարժը, որ իրականացվել է նրանց կողմից, ամբողջ աշխարհից իրենց նետել են, հենց առաջի ժամերին Հայաստանի Հանրապետությունից Արցախ են մեկնել ուժաշխատողներ կյանքեր փրկելու համար, փրկելու եւ ոչ միայն քաղաքացիական կառույցներում գործող ուժաշխատողների մասին, այլ նաեւ ռազմաբժիշկների, որոնք հենց թիրախի առաջի հարվածն են, ճակատն են վերցրել իրենց վրա։ Դա անհավանական է։ Այն ինչ որ արվել է նրանց կողմից, ես ուզում եմ մեծ, այսպես մոնումենտալ ֆիլմի տեսքով խոսել, պատմել, անդրադառնալով թե Սփյուռքի ժամանած բժիշկներին, թե Արցախում ծառայության մեջ գտնվող կամ քաղաքացիական կառույցներում աշխատող կամ Հայաստանից մեկնած հնարավոր բոլոր վարորդներից մինչև մաքրուհիներ եւ վիրահատող ներվոխիրուրգներ բոլորին։ Եվ հենց այս պրոյեկտը, որ արդեն իսկ գտնվում է նախա արտադրական փուլում, ունենք սցենարի 4-րդ դրաֆտը, ունենք հստակեցված մեծամասամբ դերասանական կազմը, ունենք արտադրական իմաստով ընտրված եւ համագործակցություն ձևավորված համարտադրողներ արտերկրից, որոշված տեղանքներ, էքստերիերները Սյունիքում, ինտերիերները Երևանում, եւ հենց դրա մասին եմ խոսելու այսօր։ Այո, իրականում շատ կարևոր թեմա եք բարձրացնում, որովհետեւ ռազմաճակատում հավասարազոր կռվողի հետ նույն աշխատանքն են կատարել եւ երբեմն բացի այն ասեղից, բացի բժշկական սարքավորումներից իրենց ձեռքին հենց զենքն է եղել, այսինքն նրանք նաեւ հավասար մարտնչել են, կռվել են 2020-ի հրեշտակները, ես ինչ որ չափով եզրակացնում եմ խոսքը եւ անունը ինչի մասին է, մի փոքր անդրադառնանք, թե ինչպես է ընտրվել անունը ֆիլմի եւ սա ինչի անդրադարձն է։ Դե պատերազմը ընթանում է 2020-ին, 2020 թվականին, իսկ հրեշտակներ, որովհետև իսկապես այն զգացումը, որ դու ունես, որ ամենածայրահեղ պահին քո բուժակը խրամատի մեջ, ես տեսել եմ նմանատիպ բուժակների սևացած ձեռքերով, փոշոտ հագուստով, բայց պատրաստ, որ յուրաքանչյուրին որևիցե ձևով կարող են այս լավագույնը անել։ Ես տեսել եմ ու լսել եմ, ընթերցել եմ տասնյակ ուժակների մասին ծառայության մեջ գտնվող ժամկետային ծառայության կամ պայմանագրային կամ մեկնած իրենց կամավորական մասնակցություն ունեցող բժիշկներ, բուժակներ, որոնք որ զինվորի համար եղել են հրեշտակի պես։ Այո։ Չի մտածվել վերնագիրը, անկեղծ ասեմ, ուղղակի դա իրականությունն է որ եկել է իմ մեջ։ Եվ շատ կարևոր մի բան, որ աշխարհում COVID էր տիրում։ Հիմա այսպես թուլացել COVID-ի հանդեպ վախը, կար մի սարսափ, որ մեծ միջազգային արշավապահական կառույցները խոսում են դրա մասին, որ աշխարհը մոլորակը վտանգված է եւ կարող է վաղ մոլորակը չլինի, ու հանկարծ այդ բերի տակ գտնվող բժիշկները ստանձնում են երկրորդ մի մեծ ծանր առավել կարևոր աշխատանք, այո։ Եվ փաստորեն կռվել են երկու ճակատում, լինելով COVID-ով վարակված, ստիպված լինելով վիրահատարաններում, կլինիկաներում, խրամատներում աշխատել։ Դա իսկապես անձնվիրության ամենաբարձր դրսևորումն է, արտացոլանքն է, որ կարող է մարդը ցույց տալ դեպի դիմացին։ Այո, հանուն իր հայրենիքի, հանուն տվյալ մարդու այս դեպքում։ Գոնե հանուն մեկ հոգու կյանքի փրկության կամ մեկ հոգու հնարավոր ապաքինման կամ դա իսկապես խելահեղություն է, որ արել են նրանք։ Եվ սա իմ խղճի թելադրանքն է, որովհետև ես հիշում եմ դրվագներ իմ մեջ են, ես նաև նկարահանել եմ դա աներևակայելի զորաշարժ եւ նվիրում էր, որ արվել է նրանց կողմից։ Դա խելահեղություն է եղել։ Պարոն Ավետիսյան, ականատեսի վկայությամբ է ստացվում է վավերագրվել ամբողջ պատմությունը եւ քանի որ կան դրվագներ, որոնք որ դուք շատ ցայտուն եք հիշում, կարող եք ներկայացնել դրանցից որևէ մեկը, որը որտեղ է գտել ֆիլմում, որին որ անդրադարձ եք կատարել։ Տասնյակ, իհարկե ողջը իմ տեսածը չէ, այլ ես զրուցել եմ տասնյակ բուժաշխատողների, նաեւ զոհված բուժաշխատողների հարազատների հետ, որդու հետ, հոր հետ, քրոջ կամ կնոջ հետ լսելով նրանց պատմությունները, դրվագները, որի մասին խոսես, հա,
վիրահատության նկուղում որդին չի ճանաչել հորը, թեկուզ նրանք իրար մոտով անցել եւ որդին բերելա վիրավորի, հայրը վիրահատող բժիշկն ա եղել, չեն ճանաչել։ Միայն այդ ակնթարթից հետո հասկացել են, որ այն արյան եւ մերի մեջ են այսպես թաթախված զինվորը, որ վիրավոր բերեց իր մարմնի ամբողջ իր որդին ա եղել կամ անհավանական տասնյակ պատմություններ, այո, որ պատմվել է ինձ եւ մենք բերել ենք ամբողջ սցենար, փաստացի իրական փաստեր են, միայն մեկ ստեղծագործական այսպես դրվագ կա շեղումով, որ որևիցե կոնկրետ անձի մասին չէ, այդ դրվագները ընդհանրական ներկայացված են հորինված կերպարների միջոցով, բայց դեպքերը հաստացի են։ Այո, բայց հետաքրքիրն այն է, ստացվում է ձեր խոսքից կարող ենք եզրակացնել, որ յուրաքանչյուր բժիշկ, ով մասնակցել է ռազմաճակատում այդ գործողություններին, իրեն կարող է գտնել այն դեպքերը, որոնք որ տեղի են ունեցել, ինքը մասն է կազմել այդ ամենի։ Ոչ միայն ռազմաճակատում, այլ նաև Երևանում են ընթանում ֆիլմում դեպքեր, նաև ֆիլմում դեպքեր ընթանում են 90-ականներին, որովհետև շատ բուժաշխատողներ, բժիշկներ, մասնակիցները նաև մասնակից են եղել 90-ականներին։ Այո։ Եվ ուզում եմ նաև հասկանալ, թե ֆիլմի նկարահանման փուլը որ մասում է, որքան հատվածն է արդեն նկարված եւ հիմնական գործողությունները որտեղ են ընթանում։ Ֆիլմի նկարները դեռ չենք սկսել, նախապատրաստական աշխատանքներ են ընթանում, մեր դերասանական կազմը այսպես մեծ ողջավորությամբ այցելում է տարբեր կլինիկաներ եւ վարպետության դասեր, որովհետեւ խաղալ էմոցիաներ, խաղալ ապրումներ դա հնարավոր է գեղեցիկ եւ տաղանդավոր դերասանական կազմի հետ մեկտեղ ունենալ դա, բայց ճշգրիտ բժշկական գործողություններ անել, վիրահատություն, վիրակապություն եւ այլ, դա պետք է սովորել։ Եվ նաեւ շատ կարեւոր մի բան, որ այն բժիշկները, որոնց հետ ես հանդիպել եմ, զրուցել եմ եւ հավաքագրել եմ պատմությունները բերելով սցենար, հիմա դերասանական կազմը հանդիպում է մեր գրասենյակում իրենց, որովհետեւ ուզում են, որ իրենցից լսեն, բժիշկից, բուժաշխատողից լսեն այդ պատմությունները, ոչ միայն ինձանից, բայց շատ ավելի կարևոր մի բան։ Իրապես ճանաչեն այդ մարդկանց։ Այո, որովհետև այդպես կերպարը զգալն ամենաճիշտը կլինի ու ամենադիպուկ կլինի, կարծում եմ։ Ճանաչեն, որովհետև մեր կողքով անցնում են մարդիկ, որոնք որ մեծ արժանիք ունեն, ու մենք չգիտենք իրենց։ Արդյոք այդ բժիշկների հետ շփման ընթացքում նաև փորձի փոխանակում է լինում եւ իրենք մասնագիտական փոքրիկ այսպես հարցեր են փորձում լուծել միասին։ Իրենք ուսուցանում են մեր դերասաններին, որպեսզի ֆիլմում ամեն ոք իր կերպարի մասով լինի ճշգրիտ եւ հավաստի գործողությունների մեջ, որովհետեւ ես ինքս սովորում եմ, պայմանական սովորում եմ, որովհետեւ անընդհատ ծանոթանալով սցենարիդ, ելնելով ծանոթանում եմ, թե ինչպես դա տեսանը պետք է նկարվի, ինչպես պետք է ընթանա գործողությունը եւ ինչպես կավալել պատերազմի ժամանակ։ Այո, նաեւ հարստանում ենք գիտելիքով։ Այո, մասնագիտական, բժշկական գիտելիքներով այս բaragայում։ Պետք է սովորեն դերասանները մի շարք մասնագիտական հնարավորությունների, որ կիրառենք ֆիլմում, ճշգրիտ իրական կադրերի համար այս դեպքում նաև։ Եվ քանի որ այսօր նախագծի ներկայացումն է լինելու, պարոն Ավետիսյան, ներկայացրեք, թե ինչ է սպասվում ներկա գտնվողներին, ինչ է ներկայացվելու եւ երբ պիտի արդեն մեկնարկեն ֆիլմի բուն նկարահանման գործողությունները։ Ֆիլմի բուն նկարահանումներին անդրադառնալով հիմա մենք գտնում ենք դրամահավաք աշխատանքների փուլում։ Այո։ Վերջերս ունեցանք Հայաստանի կինոյի հիմնադրամի աջակցությունը, որը շատ նշանակալի դեր կարող է ունենալ, դեր կունենա ֆիլմի ստեղծման գործում։ Տարբեր հիմնադրամներ, տարբեր նվիրատուներ, տարբեր ներդրողներ, հրեշտակ ներդրողներ, որ փորձում ենք ներգրավել ֆիլմի բյուջեի գոյացման աշխատանքներում։ Փաստացիորեն կարող եմ ասել, որ մենք հաջորդ տարի աշնանը ամռան վերջ աշնանը պատրաստ կլինենք նկարահանումները իրականացնելու, միայն դժվարությունը միջոցների գոյացումն է, որ հիմա ակտիվորեն փորձում ենք իրականացնել եւ այսօրվա ծրագրի նախագծի ներկայացումը նաեւ միտված է դրան, այո, դում ունի, որպեսզի կարողանանք ներգրավենք առողջապահության համակարգում գործող երևելի անձանց
միասին ստեղծելու այս գեղեցիկ ֆիլմը։ Փաստացի շատ կարևոր փուլում եք գտնվում, ստացվում է, պարոն Ավետիսյան։ Այո, ճակատագրական փուլում։ Եվ նաև այսօր ցուցահանդեսի ընթացքում կցուցադրվեն 2 լիամետրաժ ֆիլմեր, խոսքը Թևանիկ եւ Դրախտի դարպասը ֆիլմերի մասին է։ Մի փոքր նաև ներկայացնենք, սրանք ինչ ֆիլմեր են եւ ինչ կապ ունեն 2020-ի հրեշտակները ֆիլմի նախագծի հետ։ Երեք ցուցադրվեց Թևանիկ ֆիլմը եւ վաղ կցուցադրվի իմ երրորդ ֆիլմը, Թևանիկի իմ առաջին լիամետրաժն է։ Այո, եւ երրորդը։ Վաղ կցուցադրվի եւ երրորդ իմ լիամետրաժը, դա նրա համար է արված եւ դա ցուցահանդեսի կազմակերպիչներից Ավետիս Ավետիսյանի գաղափարն էր, հրավիրել ինձ, շնորհակալություն նրան, հրավիրել ինձ եւ նաեւ տալ հնարավորություն խոսել 2020 հեշտակները ֆիլմից, ինչու՞ չէ ցուցադրել նաեւ տվյալ ֆիլմի բեմադրիչի նախորդ աշխատանքները, որպեսզի բուժ աշխատողներ, առողջապահության այսպես աշխատակիցները համակարգը ծանոթանա ռեժիսորի նախորդ գործերի։ Եվ դա հետաքրքիր այսպես ներդաշնակում ես կանվանեի, որովհետև գալիս են օրինակ մեր երեկվա հանդիսատեսը մարդիկ, որոնք որ լսել են, գիտեն ու ուզում են թե ֆիլմի մասին են լսել, թե նոր պրոյեկտի ռեժիսորի եւ դա հետաքրքիր այսպես ապրումնակցում եւ ներդաշնակում այսպես, որովհետեւ դիտելով Թևանիկը, հասկանալով ինձ հիմա հասկանում եմ թե ինչու պետքա եւ ինչպեսին կլինի 2020-ի հեշտակները։ Արտացոլվում է ինչ-որ չափով ռեժիսորի աշխատանքը իր նախորդ եւ հաջորդ գործերում եւ քանի որ խոսում եք ապրումակցման մասին, ինձ հետաքրքիր է բժիշկների արձագանքն ինչպիսին է, երբ ներկայացրել եք ֆիլմի գաղափարը եւ քանի որ հիմա աշխատանքներ են տարվում դերասանների հետ, ինչպիսի ակտիվություն եք նկատում նրանց կողմից։ Ես ասեմ, որ բժշկական համայնքը անհավանական սիրալիրությամբ եւ ջերմությամբ ոչ միայն ողջունել, ընդունել, այլ նաև իր լավագույնը փորձում է անել, որպեսզի մենք բոլոր աշխատանքները սահուն կերպով ապահովենք ընթացքը։ Ոչ միայն իրենց խորհրդատվությամբ տրամադրելով ոչ նյութական միջոցներ պատրաստեն, այլ նաև որոշ ընկերություններ, որոշ անձինք ուղղակի այդ պրոյեկտին աջակցել են ֆինանսապես, առանց թելադրանքի, առանց ոչ թե պայմանի, ուղղակի մեծ գործ եք անում, մենք ուզում ենք, որ այս ֆիլմը լինի։ Ինչու՞ չէ նաև դրա վառ արտացոլանքներ, որ ես հուլիսի սկզբին հրավիրված էի Մադրիդում համահայկական կոնգրեսի մասնակցելու համահայկական բժիշկների 700-800 մասնակից եւ ես այնտեղ հնարավորություն ունեցա թե ցուցադրելու իմ երրորդ ֆիլմը եւ թե նաեւ ներկայացնելու պրոյեկտը եւ սա միանշանակ բոլորի կողմից լավագույնս ընդունվում է թե գաղափարը, որ սա ոչ թե մեկի պատվերը չէ, գաղափարը եւ պատվեր չէ, այո, այլ նաեւ որ ոչ անձի մասին կամ ոչ հաստատության մասին չէ եւ բոլորի մասին, որովհետեւ ունենք կերպարներ անձինք ֆիլմի ավարտին դու հասկանում ես, որ որևէ անձ չէր հերոս, այս սցենարի զորեղությունը, որ 4 բաժին 6 պատմություն հենց դրանում է կայանում, որ որևէ անձի մասին չէ սա, այլ բոլորի մասին է, որովհետև յուրաքանչյուր անձ թեկուզ էկրանային ժամանակում ունի սահմանափակ րոպեներ, բայց սցենարի հմտությունը, հենց զորեղությունը նա է, որ իր վրա դրված է այդ վարկյանին որոշում կայացնելու մի բան, որ կարծես է մոլորակի լինելիությունը տվյալ զինվորի կամ զինվորների կյանքը իրենից է կախված եւ ինքը գնում է դա այդ քայլին։ Այսինքն յուրաքանչյուրն են հերոս տվյալ իրավիճակում։ Ֆիլմում առավել եւս չկա այսպես կենտրոնացած կան կերպարներ, որոնք էկրանային ժամանակում ավելի շատ են երևում, բայց կարևորության առումով յուրաքանչյուրը եւ մի քանի տասնյակի են հասնում այդ մարդիկ վարորդից մինչեւ մաքրուհին, որը որ փորձում է արյան շիթերը մաքրել գետնից, որովհետև այդ հոսքի մեջ չի ուզում, որ հանկարծ մեկը ոտք ծնի զինվորի արյան վրա, թեպետ արդեն ժամեր ինքը ծնկած մաքրում է դա խելագարություն։ Տիտանական աշխատանք են արել այդ օրերին եւ առհասարակ բոլոր ժամանակներում բժիշկներն իսկապես կարևորագույն գործ են անում եւ դա շատ կարևոր է ֆիլմի տեսքով անդրադառնալ։ Գաղափարի համար շնորհակալ եմ ձեզ, պարոն Ավետիսյան։ Վստահ եմ տիտանական աշխատանք նաեւ ձեր կողմից է կատարվում։ Փաստացի այսօր եւս մեկ անգամ հեռուստադիտողին դիմելով հիշեցնենք, որ տեղի կունենա 2020-ի հրեշտակները ֆիլմի նախագծի ներկայացումը հայկական առողջապահական միջազգային ցուցահանդես 2025-ի շրջանակներում
զրույցներում եւ պարոն Ավետիսյան կարճ հարց, ովքեր կարող են միանալ այդ դրամահավաքին, որպեսզի օգնեն ֆիլմի նկարահանման ընթացքն ավելի շուտ լինի կամ ընդհանրապես ավելի այսպես հարմար պայմաններ ստեղծվեն դրա համար։ Յուրաքանչյուր ոք կարող է միանալ։ Մենք հիմա ունենք գործող հարթակ Edge Re-Armenia հարթակում, ուղղակի Ջիվան Ավետիսյան Re-Armenia Edge-ում, կայքեջում կարող են հանգանակել։ Կարող են հանգանակել, ես նվիրատվություն ունենալ եւ յուրաքանչյուր ոք կարող է նաեւ այսօր ներկա լինել նախագծի ներկայացմանը։ Այո, շնորհակալ եմ ձեզ հարցազրույցի համար, ձեր հետագա գործողություններին մաղթենք հաջողություն, պարոն Ավետիսյան։ Հարգելի հեռուստադիտող, մենք կարճ դադարից հետո դարձյալ հետաքրքիր զրույցներով տաղավարում ենք։